Ես հիշում եմ պատերազմի վերջի տարին մեր պատին ռադիոյի վերևը մեծ Եվրոպայի քարտեզ կար եւ հայրս ամեն առավոտ Մոսկվայի ռադիոն էր լսում, Անկարան էր լսում ռադիոյով, որ մեծ հայրս թուրքերեն էր գիտեր եւ քարտեզի վրա գունավոր ասեղներով, գնդասեղներով տեղերն էր ցույց նշում բանի ռազմաճակատների Ես էլ հետաքրքրությամբ այդ քարտեզը էի նայում եւ մի անգամ էլ նստեցի նույնիսկ ընդօրինակեցի այդ քարտեզը առանց հասկանալու ինչ է բայց իմ հետաքրքրությունը քարտեզների հանդեպ սկսել հենց դրանից դպրոցական իր տարիքից ու շարունակվել մինչև այսօր իմ մասնագիտությունն է դարձել Որ պահից արդեն մասնագիտորեն սկսեցիք զբաղվել Մասնագիտորեն սկսել եմ ուսումնասիրել քարտեզները այն ժամանակվանից արդեն կրթությունս ավարտել էի Անգլիայից վերադարձել Պարսկաստան եւ գործով հաճախ գնում էի Լոնդոն մեր անգլիացի գործընկերների հետ բանակցություններին Աճուրդի գնացի եւ 15-րդ դարի քարտեզ գնացի երկու հատ Այդ ինձ մեծ շատ հետաքրքրություն առաջացրեց դեպի հնագույն քարտեզագիտություն քարտեզները եւ ես հետ հաստատվեցի Լոնդոնում իմ ազատ ժամանակներս անց էի կացնում բրիտանական գրադարանում ուր 4 միլիոն քարտեզ կա 4 միլիոն Հետաքրքրված է այն քարտեզները որ մեր տարածաշրջանն են ցուցադրում եւ ինչպես են ցուցադրում ինչ տեսակ են ցուցադրում տվյալ միջոցները եւ մեթոդները շատ տարբեր են եղել ժամանակին բայց երբ որ նայում էի դրանք հին քարտեզների մեր միջնադարյան ավելի վաղ միջնադարյան ուչ միջնադարյան դրանց մեջ շատերը կային որ արվեստի աշխատանքներ էին շատ գեղեցիկ էին գծված ներկված եւ այլն ամեն մեկը ձեռագիր Ափսոսում եմ որ միայն ես եմ տեսնում դրանք մեր հայրենակիցներին առիթ չի լինում դրան Մեկ անգամ խոսում էի այստեղ մեր հիմա այժմ Միրհավ հյուրանոցի տնօրենը Գորիսի Շահեն Զեյթունցյանի հետ որ իմ մադամ մանկության ընկերս է ասում էր քարտեզներ արի մի հատ օրացույց սարքիր օրացույց պատրաստում 12 քարտեզ ջոգի ես բանկերից խոսեմ որ իրանք տպել տան Առաջին այդ գործարարությունը մեծադիր օրացույց էր մոտ 40 սանտիմետրով 60 սանտիմետր էջերով թերթերով Եվ ամեն ամսի համար մեր քարտեզ դրեցին, նկար դրեցին։ Բոլոր այդ քարտեզներում Հայաստանը կար։ Հայաստանի այս շրջանի քարտեզները սկսած առաջին երկրորդ դարից մինչև 15-6-րդ դար էր դրանք։ Բոլորի մեջ Հայաստանը կա։ Կադաստրային քարտեզը գտել եք։ Կադաստրայինը չեմ այչեի ասի, բայց սահմաններ ժամանակին գոյություն չունեին։ Ինչ որ է, բայց քարտեզներ շատ գեղեցիկ քարտեզներ Հետո երբ որ այդ օրացույցները մի շաբաթվա մեջ վերջացավ, Շահեն ասաց դե արմատ գիրք պատրաստի ես ոնց մադրաբերել։ Եվ այդտեղից իմ սկսեց մտածել 2000 թվին որոշեցի որ այդ գործը պետք է արվի, որ մեր հայրենակիցներն էլ տեսնեն օտարները ինչպես են գծել Հայաստանի քարտեզը։ Եվ դրանից առաջին հրատարակությունս եղավ անգլերենով Հայաստանի պատմական քարտեզները Այդ նույն գիրքը հրատարակեցի ռուսերեն եւ հայերեն տարբերակով Հայաստանում նույնպես նույն քարտեզները բայց ասեմ ձեզ իմ աշխատանքս քանի որ ես տեսնում էի որ օտարները ոչինչ չգիտեն այս շրջանի մասին բոլոր քարտեզ գրականությունս գրքերս առաջին հերթին պատրաստում էի անգլերենով պատրաստում էի գրքերս հետո թարգմանում հայերենի Մեկ քանիսը ռուսերեն, 2-3-ը պարսկերեն է թարգմանվել, մեկն էլ նույնիսկ թուրքերեն Ստամբուլում է հրատարակվել Հայաստանի պատմական քարտեզները։ Որ թվականին վերջնականապես հաստատվեցիք Հայաստանում, ընտանիքով եք։ Ես Հայաստան եմ եկի առաջի անգամ այդ առաջի երկրորդ հանդիպումներից 1988 թվականի երկրաշարժից հետո Բրիտանիայում մենք ես այն ժամանակ արդեն ապրում էի Անգլիայում նոր էի սկսել սկսեցինք հիմնադրեցինք մի հատ Հայաստանի օգնություն անգլերենով Aid Armenia բարեգործական կազմակերպությունը եւ առաջի տարվա ընթացքում $8 միլիոն դրամ հավաքեցինք անգլիացիներից ոչ թե հայերից որպես օգնություն Հայաստանին
Հետո Վանաձորում կառուցեցինք մանկական Նարեկ մանկական հիվանդանոցը, կահավորեցինք եւ այլն, դա ուրիշ խնդիր է, բայց առիթը եղավ, որ այդ ժամանակ արդեն սկսենք, որ մենք երբ որ դրամը հավաքեցինք, ես երկու հոգի մեր կազմակերպությունից հետո Հայաստան տեսնելու ինչ կարող ենք անել օգնելու, որտեղ կարևոր կարիք կա։ Բավական մեծ հետազոտություններ արեցինք, մարդկանց հանդիպեցինք, ծանոթացանք սիստեմին մի քիչ ավելի մոտից եւ որոշեցինք, որ առողջապահության համար ամենակարևոր բանը մանկական հիվանդանոց հատկապես կառուցելն է։ Այդ գործարցի այնպես որ ես գնացել եմ եկել եմ Հայաստան 1989-ից 88-ին մեր օգտակայանում Լոնդոնում, երբ որ մեզ մեծ պահեստ տեղ էին հատկացրել, որ մեր ապրանքներ ուղարկենք Հայաստան, մենք մեկ ամսվա մեջ 1400 տոննա դեղորայք, հագնելիք, ուտելիք, բժշկական սարքավորումներ ենք ուղարկել Հայաստան, ինքնաթիռով ուղղակի Լոնդոնից Երևան։ Ռուսլան օդանավները Aeroflot-ի գալիս էին Լոնդոն նստում, մենք լցնում էինք, նստում էինք օդանավը գալիս էինք Երևան, օդակայանում դատարկում նստում հետ գալի Լոնդոն։ Այդ ժամանակվանից իմ ոտքս ավելի բացվեց Հայաստան, հետո երբ որ մի քիչ արդեն գործերը հունի ընկան, ես եկա տեսնեմ մեր ուղարկած օգնությունը ինչ է եղել։ Դժբախտաբար օգնության մեծ մասը պահեստավորվել էր եւ մնացել էր պահեստում։ Ես առանց ոչ ոքի խոսելու, ասի այդ ապրանքը մենք ենք ուղարկել մերն է, մենք կբաժանենք։ Դիմեցի իմ ազգականներին, համալսարանականներին, որ մենք 20-25 հոգու ուսանող գտնենք, որ մեքենա բեռնատար վարել է կարող, մենք բեռնատարներ վարձենք, ըստ ինչ որ ունենք ուտելիքը, հագնելիքը եւ հատկապես դեղորայքը, լցնենք ավտոները, քշեք, որ քաղաքը հասնեք, ընդ բաժանեք։ Եվ այդ գործն էլ մենք արեցինք մոտիկից տեսնելով ավելի ժողովրդին, հանդիպելով ժողովրդին։ Անկախությունից հետո եկաք արդեն։ Այո, դրանից հետո անկախություն եղավ, անկախություն սկսեցինք, կինս հոգեբան է եւ հոգեբանական օգնության շատ մեծ կարիք կար, խորհրդատվական օգնություն, ոտքի բուժ, հոգեբան։ Եվ տեսանք Հայաստանում ասին նման բան գոյություն չունի, հոգեբանական խորհրդակցական կազմակերպություններ եւ այլն։ Կինս որոշեց, որ պետք է համալսարանում հոգեբանություն ավարտածներից 20 հոգու վերցնի եւ տրեյնինգ տա հոգեբանական։ Երկու անգլիացի մասնագետ էինք բերում, տարի 3 տարի այդ գործը արել ենք, մի քանի ամիս մնում էին այստեղ, այդ 20 հոգու հետ պարապում էին, այդ 20 հոգին հետո մի մասը իհարկե արտասահման գնացին դրանցից, բայց այդ մնացած 10-15 հոգին իրենք այսօր դարձել են հոգեբան կրթող դաստիարակողներ։ Եվ այդ կապեց մեր ավելի, որ պարտադրված տարվա մեջ քանի ամիս արդեն 89-90 թվականից մենք այստեղ էինք։ Հետո այդ մեր երկու ամիսը մտածեցիք, որ միևնույն է այստեղ եք, ինչի տուն չունենանք։ Երկու ամիսը, որ 2 տարի որ անցավ, մտածեցինք, որ այս հոգեբանական աշխատանքներ կինս էլ հոգեբան, քանի հոգեբաներ, կլիենտներ էր տեսնում, տեղ չուներ, հորակրոջս տանը մեզ սենյակում առանձնանում էին այդտեղ եւ մտածեցինք մի հատ բնակարան գնել, 94 թվականին մի հատ բնակարան գնեցինք, որ մենք տեղ ունենանք այդ գործը անելու համար ուղղակի։ Դե 94 թվականից մենք տարին առաջի երթին մի 2-3 ամիս էինք ստե, հետո մենք քանի տարի հետո արդեն դարձավ 6 ամիս։ 6 ամիս հետո վերադառնում ենք Լոնդոն, տեսնում ենք մեր բակը դարձել է անտառ, եւ 3 հոգի տևում էր մինչեւ մարտ էինք բերում հատ հավաքում կտատում այդ ճյուղերը, ծառերը եւ այլն, որ կարողանանք մեր կարգի բերել մեր կյանքը։ Տեսանք, չէ, դա անելու բան չի, ճիշտ բան չի, քանի որ մենք Հայաստանում ենք շատ ավելի հանգիստ ենք զգում ենք ամենակարևորը մեր հողի վրա։ Եթե ուզես գալի փողոց, եթե պակասություն ունա, դու պիտի շտկես այդ պակասությունը, ոչ թե հադիմես քաղաքապետին։ Այնտեղ էլ մենք օտար էինք, մեզի ճիշտ է, ամեն ճայրամուկները հավասար ունես, բայց երբ որ մտնում ես օտար акցենտով ես խոսում, արդեն մտածում են, դե սա օտար է, սա կարևոր չի սրա ասածը։ Իսկ քո երկրում քո հողի վրա կարևոր է։ Քո երկրում շատ տարբեր է։ Գիտեք 80 թվականին, որ մենք երներով եկանք Հայաստան, մնում էինք այն ժամանակ Արմենիա հյուրանոցներ, նկողում դե բար կար տուրիստների համար, որ խմիչքը դոլարով շատ էժան էր մեր համար։
Գիշերներ դուրս ենք այլ փողոց քայլում ենք ժամ 1-ից 2-ից հետո։ Երկրորդ գիշերներ դուրս եկանք քայլելու ընկերս Հախնազարյան Արմենը ճարտարապետ անունը կարող է լսած լինեք, որտեղ ամբողջ կյանքը դրել է հայ ճարտարապետության վրա։ Դուրս ենք փողոցում նայած ասավ ասֆալտի փողոցը ճակճկած է, ինչպես կարելի է, ինչու չեն նորոգում այդ բանը։ Մի երկու տեղ ասենց բաներ ասած մայթին ես անկյունը քանդված է բանը։ Ասի Արմեն, մոռացել ես Պարսկաստանը, այնտեղ ուղիղ ճանապարհ մայթ չկար, ուղիղ ասֆալտ չկար, ամեն ինչ կոտրտված ջարդված է։ Ասում եմ դες նրանց դերս մերն է, մերը լավը պիտի լինի։ Այդպես այդ ձևով էինք մենք մտածում որ պես պիտի լինի, որ մերն է հետո։ որ մերն է պիտի ուրեմն ավելի լավը լինի, ավելի լավը պիտի անենք։ Եվ մենք արդեն 10 քանի տարի առաջ որոշեցինք մեր ունեցվածքը Լոնդոնում աստիճանաբար ձերբազատվել դրանից, գալ հաստատվել Հայաստանում, քանի որ մենք այստեղ մի գործ ենք անում, որ կարևոր է մեր տեսակետից։ Կինս հոգեբանական ծրագիրներ է անում, հետո մեր ընկերներից մեկին համոզեցինք հոգեբանական կենտրոն պատրաստեց Դավիթաշենի կամուրջի վրա, տանկյունում դրսում։ Շատ մեծ աշխատանք է կատարում եւ հոգեբաններ ու 10 հոգեբան է աշխատում ընդեղում չունևորներին անվճար, ունեցողներից դրամ են վերցնում եւ այլն ունևորներից։ Գանք քարտեզագրությանը։